Այ մրցակից ընկերություններ կան անիվին բնականաբար, բայց եթե մի ընկերություն հասնում է հաջողության, ուրեմն առանցքում առանձնահատկություն կա, առավելություն կա եւ այլն եւ այլն։ Որոնք են ձեր առավելությունները ձեր ընկերության։ Եթե խոսանք Երևան Ռայդի մասին, ու ինձ թվում է մեր ուղդիներն ավելի շատ հետաքրքրված կան Երևան Ռայդով, ես միշտ ասում եմ, երբեւիցե պետք չէ դու քմփի տանես, փորձես հաղթել քո մրցակցին, այլ ավելի շատ պետք է լինես դու ավելի ուժեղ հաջորդ օրը։ Իսկին ինչ անում ես, այլ ավելի լավն ես հաջորդ օրը լավացնես։ Ավելի մաչելի ասելով մեր օկտատերերին ու մեր քաղաքացիներին, նախ Երևան Ռայդը այն ամենամեծ Հայաստանում գործող հայկական սկուտեր եւ հեծանվային շեյրինգ համակարգն է, իսկ ամենամեծ երկրորդը դա ռուսական արմատներով ցավոք սրտի մեր թշնամական երկրներից ինվեստիցիա ստացած ֆիրման է, որը մեր հայրենակիցները չգիտեն։ Իմ համար ճիշտն ասեմ, օգնել հայկականին ու չտուժվել դրանից, թե որպես քաղաքացի, թե որպես բիզնեսմեն, դա ամենա, ասում եմ, իդեալական տարբերակն է։ Մյուս առումով մենք էլ ավելի մաչելի ենք ու մենք ունենք խորը փիլիսոփայություն, օգնենք քաղաքը, որ ձևափոխվի։ Տեսաբերություն մյուս այլ ֆիրմաների, որոնք զուտ բիզնես են անում, որը նորմալ է, բայց ոչ քաղաքի տեսանկյունից։ Հենց որ միշտ խնդրեմ, որ օգտվեն ու երևի ամենահետաքրիր բանը կասեմ, Երևան Ռայդը հնարավորություն է տվել 4 տարբեր ընկերության զբաղվել այս բիզնեսով։ Այսինքն մենք այդ հարթակը տրամադրել ենք, իրենք զբաղվում են։ Այսինքն դու սակալի, եթե դու քշում ես Երևան Ռայդ, դու ոչ միայն օգնում ես, որ Երևան Ռայդ բրենդը զարգանա, այլ նաև 4 ընկերությունները, որոնք Հայաստանում են գործում, ունեն հայկական աշխատողներ, հայկական բիզնես են, ֆուլ, իրենց օգնում ես, որ լավ լի զարգանան, որ լավ լի շատ մեծ բան ունենան, աբարոտներ եւ այլն եւ այլն։